Իհեճուկ հզբանակցություններում որոշակի առաջընթացի Ադրբեջանը շարունակում է էսկալացիոն քաղաքականություն վարել Հայաստանի հետ սահմանի։ Նախորդ օրերին մեր սահմաններին հնչել են կրակոցներ եւ ունենք զոհեր։ Գլուխ խոնարելով մեր ընկած եղբայրների առաջ կրկին ուզում եմ ընդգծել, որ առավել եւս մայիսի 14-ի պայմանավորվածությունների ֆոնին ավելի հրատապ է դառնում սահմանային գծի ձորքերի հայելային հետ քաշումը եւ սահմանագծի ապառազմականացումը եւ մենք այս օրակարգը շարունակելու ենք ընդգծել։ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումը Ադրբեջանի էսկալացիոն քաղաքականության եւս մեկ դրսեւորում է, որը եւս մեկ անգամ ակներև է դարձնում Լեռնային Ղարաբաղում եւ Լաչինի միջանցքում միջազգային ներկայության լեգիտիմ անհրաժեշտությունը։ Մենք այս թեման քննարկում ենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ։